Արուսյակ, չէ, հա, Արուսյակ Ջուլհակյան։ Համեցեք։ Ի՞նչ է կատարվում։ Արուսյակ Ջուլհակյան, համեցեք, ես եմ որոշում, այո ա, թե ոչ ա, տիկին Ջուլհակյան։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Մեծարգո վարչապետ, Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, մեր փորձերը քննարկել բյուջեի կատարողականը կրկին կարծես թե չեն ստացվում, որովհետև ներքաղաքական եւ ոչ միայն օրակարգում առկա եռացող խնդիրները մեզ շեղում են ճանապարհից եւ ես նույնպես կշեղվեմ ճանապարհից եւ կսկսեմ այդ շեղումը արձագանքելով նախ եւ առաջ քաղաքացիական պայմանագրի իմ գործընկերներին։ Պարոն Աղաջանյանը հարցնում է այո կամ ոչ։ Կուսակրոնության ուխտի խախտում տեղի է ունեցել, թե ոչ, ես կարծում եմ այդ հարցը այլևս ակտուալ չէ, բոլորի համար արդեն իսկ վաղուց պարզ է, որ այո, որովհետև եթե լիներ պատասխանը ոչ, այդ ոչը արդեն լսած կլինի։